11-14 տարեկան պատանիները հանքավանի ճամբարում համացանցի հնարավորություններից, սպառնալիքների և օգուտների մասին այբուբենն են սերտում։ Անվտանգ համացանցի կանոններն են սովորում։ Խաղերի միջոցով մասնագետը պատանիներին բացատրում է ամեն ինչ համացանցից գրագետ օգտվելու մասին։ Դասընթացը կազմակերպվում է Beeline-ի և World Vision Հայաստանի երեխաների առցանց անվտանգության ծրագրով։ Լինելով պատասխանատու ՏՏ ընկերություն, Beeline-ը խիստ շահագրգռված է, որ իր ծառայությունները լիարժեք օգտագործվեն հոգուտ հաճախորդների, անվտանգությունը համացանցում շատ կարևոր է, հատկապես դեռահասների շրջանում, և մենք անում ենք հնարավորը նրանց անհրաժեշտ գիտելիքներով զինելու համար։ Դասընթացին մասնակցող պատանիները Թալինից են, բացահայտում են համացանցում ճիշտ կողմնորոշվելու, օգտակար գրականություն փնտրելու եղանակները։ Շատ բան սովորեցի համացանցից։ Իմացա Վիկիպեդիան ինչ է։ Ես իմացա, որ չի կարելի շփվել անծանոթ մարդկանց հետ համացանցով։ 600 երեխա կսովորի ինտերնետից օգտվելու, անվտանգ օգտվելու եղանակները և ձևերը։ Նաև մենք նախատեսում ենք դասընթացներ ծնողների համար և ուսուցիչների համար։ 600 երեխաների համար 30 դասընթաց կկազմակերպվի, կմասնակցեն նաև Երևանի և Կապանի դպրոցականները։ Լիլիթ Ասլանյան, Արմեն Շահոյան, ժամը դրատվական։